Արդյոք հնարավոր է խաբել արարչին։ Այսօր կխոսենք այն մասին, թե արդյոք հնարավոր է խաբել արարչին։ Արդյոք հնարավոր է խաբել բարձրագույն բանականությանը, որը ստեղծել է ամեն ինչ։ Բանականությանը, որը գտնվում է մեր յուրաքանչյուր բջիջում, մեր յուրաքանչյուր քվանտային մասնիկում, մեր յուրաքանչյուր մտքի մեջ, մեր յուրաքանչյուր զգացողությունում։ Եկենք խոսենք այսօր այն մասին, թե ինչ է նշանակում լինել զարգացած հոգևոր մարդ, ինչ է նշանակում ճիշտ շփվել արարչի հետ, ինչպես սովորել շփվել արարչի հետ, ինչպես է պետք վարվել հասարակության մեջ, կյանքում, որպեսի ձեր ձայնը լսելի լինի արարչի կողմից, որպեսի դուք միշտ կարողանաք շնորհակալություն հայտնել արարչին ձեր խնդիրները և ցանկությունները կատարելու համար։ Մեր կյանքում մենք շատ ենք բախվում այնպիսի իրավիճակների, որտեղ մարդիկ արատների, ավերածությունների, գողությունների, ատելության, չարության, ագրեսիայի, վրեժի որոշակի գործողություններ են ստեղծում և հետո գնում են եկեղեցի, աղոթում, ապաշխարում և արարչից ներողություն են խնդրում։ Բայց հետո ստանալով այդ ներումը և ներքին օգնությունը, նրանք շարունակում են ամեն ինչ ճիշտ այնպես, ինչպես եղել է միշտ այդ։ Ինչու է մարդը այդքան արագ մոռանում բարին, ինչու է մարդը շատ արագ մոռանում այն սերը, որը տվել է նրան Աստված, ինչու է նա այդքան եսասեր, երբ կարծում է, որ նա կարող է խաբել Աստծուն, խաբել մեկին, ով ստեղծել է այս ամենը։ Սա գլոբալ մոլորություն է, զանգվածային պատրանք է, որը խախտում է բազմաթիվ մարդկանց մտքերը։ Իրոք, հիմա ինչպես երբեք, մարդկությունը խրվել է արատների մեջ, մարդկությունը խրվել է դավաճանության, ստի, գողության, խաբեության մեջ, բայց միևնույն ժամանակ մարդիկ դժվարին իրավիճակներում գնում են եկեղեցի, տաճար, սինագոգ, մզկիթ և ներեղություն են խնդրում, իսկ այնտեղից դուրս գալով նրանք անմիջապես շարունակում են վարվել նույն կերպ։ Կա արդյոքներում այդպիսի մարդկանց։ Իհարկե ոչ, նման մարդկանց ներում չի կարող լինել։ Եթե մարդը ներեղություն է խնդրել արարչից և ներքուս չի փոխել իրավիճակը, չի զղջացել, ներեղություն չի խնդրել նրանից, ում նա ցավ է պատճառել, ում նա դավաճանել է, արդյոք կներվի, արդյոք կլինի թեթևության, ուրախության և երջանկության զգացում։ Չի լինի։ Եվ այդ փաստը ապացուցվում է նույնիսկ գիտության տեսանկյունից։ Եկեք խորանանք գիտական փաստերի, ապացույցների և գիտելիքների մեջ, որոնք բացատրում են այս վիճակը։ Մենք և ամեն ինչ մեր շուրջը և բոլոր իրադարձությունները բոլորս բաղկացած ենք հիմնական քվանտային մասնիկներից։ Գիտնականները ապացուցել են, որ յուրաքանչյուր քվանտային մասնիկ ունի որոշակի գերունակություններ։ Գտնվելով այստեղ, նա միաժամանակ փոխազդեցության մեջ է մտնում մյուս բոլոր քվանտային մասնիկների հետ, որոնք գտնվում են շատ մեծ հեռավորության վրա, միլիոնավոր լուսային տարիների վրա, և այդ մասնիկները փոխազդում են որոշակի մասնիկների հետ և ստեղծում են կյանքի որոշակի մակարդակ, որոշակի գործընթաց կյանքում։ Գիտությունը խոսում է այն մասին, որ հիմնարար քվանտային մասնիկները, որոնցից բաղկացած է ամեն ինչ, ունի իր կազմում գիտակցության վիճակ։ Յուրաքանչյուր ատոմ, յուրաքանչյուր մոլեկուլ, յուրաքանչյուր պրոտոն, յուրաքանչյուր մասնիկ, ամեն ինչ բաղկացած է գիտակցությունից։ Գիտակցությունը, ալիքները, որոնք պարունակում են քվանտային մասնիկներ, ստեղծելով որոշակի բևեռացում տարածությունում, ցույց են տալիս մարդկությանը, որ ամենը միասնական է։ Եվ մեր մտքերը ու մեր զգացմունքները, որոնք մենք զգում ենք, ամբողջ տիեզերքում արտացոլվում են, և նրանց մասին գիտեն բոլորը, ոչ միայն արարիչը, այնպես որ անհնար է խաբել արարչին։ Նույնիսկ ստեղծել են մի բանաձև,
որը ապացուցում է բարձրագույն բանականության ներկայությունը։ Ոչ միայն նրա ներկայությունը, այլ նաև նրա հնարավորությունները, որոնցով նա ստեղծում է ամբողջ տիեզերքը, ամբողջ տիեզերական իրականությունը։ Հիմնարար մասնիկները լրացնում են ամբողջ տիեզերքը։ Գիտնականները եզրակացրել են, որ վակումը լցված է այդ մասնիկներով, որոնք գտնվում են որոշակի դաշտերում և այդ դաշտերը միմյանց հետ հատվում են։ Դաշտերը կազմում են քվանտային մասնիկներից, որոնք միաժամանակ ակնթարթորեն գտնվելով տարածության մի կետում, փոխազդում են ամբողջ տարածքի հետ միաժամանակ։ Եվ սա ևս մեկ անգամ ցույց է տալիս և ընդգծում է, որ այն մարդը, ով ունի մտքեր, մտադրություն և հույզեր, նա նույնպես բաղկացած է այդ հիմնարար մասնիկներից, որոնք ընդգրկված են ամբողջ տիեզերական տարածության մեջ։ Այդ պատճառով, դուք ստեղծելով, մտածելով, երազելով, պլանավորելով ձեր ողջ վիճակը, ձեր բոլոր զգացումները, ձեր բոլոր հնարավորությունները, այն ամենը, որ դուք կաք, ակնթարթորեն, միաժամանակ, անժամանակային վիճակում գրանցվում է և դրսևորվում է ամենուր, իրականության բոլոր մակարդակներում։ Գիտնականները դրանք անվանում են զուգահեռ աշխարհներ։ Դիտարկենք բազմաթիվ մարդկանց ներքին վիճակը։ Հավանաբար այս մոլորակի ամենալուրջ խնդիրը այն է, որ շատ մարդիկ չեն տեսնում իրենց խաբեությունը առաջին, բարձրագույն բանականությանը։ Նրանք կարծում են, որ իրենց խաբուսիկ առարկներով, մտքերով, հույզերով նրանք կարող են ինչ-որ կերպ, ինչ-որ բան շահել այս կյանքում, ինչ-որ կերպ խաբելով ինչ-որ մեկին դառնալ ավելի հարուստ, կամ դավաճանելով նույնպես ինչ-որ օգուտ ստանալ։ Միթե այդ մարդիկ չգիտեն ու չեն հասկանում, որ կյանքում ամեն ինչի համար պետք է վճարել, և այդ արատների համար էլ մարդը վճարում է։ Եկեք ձեզ հետ փորձենք վերլուծել, թե ինչպես է տեղի ունենում հատուցման գործընթացը։ Ինչպես կատարելով վատ գործողություն, մարդը ստանում է ետ այն ամենը, ինչ նա ստեղծել է այլ մարդկանց համար։ Կան աջ և ձախ տորսիոն դաշտեր։ Հիշեցնում եմ, որ տորսիոն դաշտերի համար չկան ոչ մի արգելքներ և նրանց արագությունը բազմաթիվ անգամ գերազանցում է լույսի արագությանը։ Քվանտային մասնիկները, որոնցից բաղկացած են կյանքի բոլոր իրականությունները բոլոր մակարդակներում, բոլորը բաղկացած են քվանտային մասնիկների գիտակցությունից և այդ դաշտի մասնիկների որոշակի տատանումներից։ Այս մասնիկներից յուրաքանչյուրն ունի որոշակի վիճակ, այսինքն մեկ քվանտային մասնիկը միաժամանակ ունի երկու վիճակ՝ աջ տորսիոն դաշտ, ստեղծարար, և ձախ տորսիոն դաշտ, քայքայիչ, այսինքն այն, ինչ մենք համարում ենք վատ արարքներ։ Հենց որ դուք ներքուստ մտածում եք ինչ-որ վատ արարք կատարելու մասին, կամ արդարացնում եք վատ արարքները, ձեր ստերը, ձեր ագրեսան, խաբեությունը, գողությունը, դավաճանությունը և այլն, այսինքն եթե դուք այդ վատ արարքներին արդարացնում եք գտնում, ապա ձեր ներսում կակտիվանան քվանտային մասնիկների ձախ տորսիոն դաշտը, որից մենք բաղկացած ենք։ Այս ձախ տորսիոն դաշտը ձեր մեջ արձակում է ալիքներ։ Այդ ալիքները ռեզոնանսի մեջ են մտնում տարածքի բևեռացման հետ, որն իր մեջ պարունակում է բացասական կործանարար էներգիա։ Իսկ յուրաքանչյուր մարդ իր ներսում ունի մագնետիզմ։ Այդ մարդու ներսում սկսում են ստեղծվել կործանարար գործընթաց, որը նա ստեղծել է մեկ այլ անձի համար։ Նույնիսկ մտածելով կործանարար գործընթացի մասին, մարդը ստեղծում է նույն իրադարձությունը, նույն վիճակը։ Ընդ որում, չենք կարող մեղադրել ոչ մեկին, ոչ ոք դրանում մեղավոր չէ, միայն մարդը, ով դա ճառագայթում է, միայն նա, ով վատ է մտածում, ով ապրում է այդ ցածր տատանումներով։
Մարդկությունը պետք է կանգ առնի, և առաջին բանը, որ պետք է անել, հաղթելն է այդ վիճակը. Իսկ դա նշանակում է, որ մարդը պետք է խոստովանի ինքն իրեն իր արատների մեջ. Ներողություն խնդրի ինքն իրենից և այն մարդկանցից, ում նա ցավ է պատճառել, և այն մարդկանցից, ում նա տվել է այդ կործանումը. Միայն այդ դեպքում, փոխելով իր տատանումները, մարդը սկսում է համագործակցել աջ տորսիոն դաշտերի հետ. Կմտնի ռեզոնանսի մեջ քվանտային մասնիկների հետ, որոնք իր կյանքում կբերեն ներում, որը կբերի իրադարձություններ, որտեղ մարդը կարող է քավել, վճարել այն արատների համար, որոնք նա կատարել է. Եվ վճարը այլևս չի լինի այդքան կոշտ ու դաժան, ինչպես կարող է լինել մինչ այդ. Ամեն դեպքում վճարումը կլինի միշտ. Բարի գործեր կատարելիս միշտ սպասեք գեղեցիկ լավ կյանքի, նա ինքը կգա դեպի ձեզ։ Կատարելով կործանարար գործընթացներ սպասեք վատին, և դա էլ կգա ձեզ։ Այսպիսին է կյանքը, այսպիսին է տիեզերքը, այսպիսին են նրա օրենքները։ Արարիչը հետևում է այս ամբողջ գործընթացին և միևնույն ժամանակ մասնակցում է դրան։ Նա չի միջամտում այդ գործընթացին, նա թույլ է տվել մեզ ընտրել և ստեղծել մեր իրականությունը։ Իսկ նա, որպես ծրագրավորող, հորց է ձեռք բերում, բացահայտելով իրեն, հասկանալով տիեզերական իրականությունը։ Հետևաբար դուք պետք է հասկանաք, թե ինչի վրա դուք պետք է աշխատեք նայելով ձեր ներսը։ Ինչ պետք է ներեք ինքները ձեզ, ինչպես դուք պետք է փոխեք ձեր մտածելակերպը, ձեր հոգու վիճակը, և դա անել։ Դա հեշտ չէ, բայց հնարավոր է։ Եթե դուք ունեք կամք և վստահություն արարչի հանդեպ, ապա դուք կարող եք գտնել ուշ ճիշտ գործելու։ Ներողություն խնդրեք ինքները ձեզանից, ներողություն խնդրեք նրանցից, ում դուք դժբախտություն, տառապանքներ, ցավ, վիշտ, հիասթափություն եք բերել, և ինքները ձեզ խոստվեք, այլևս երբեք ոչ մի դեպքում այդպես չվարվել։ Միայն այդ դեպքում է, որ ձեր աղոթքը, ձեր խնդրանքը կարող է լսվել, և դուք կներվեք։ Կյանքը կազմակերպված է այնպես, որ բոլոր ստեղծվածը միաժամանակ ստեղծվում, գրվում և պահվում է որոշակի տիեզերական, տեղեկատվական և էներգիայի որոշակի տեղում։ Ոչ մի բան չի անհետանում, ամեն ինչ գրվում է ձեր ենթագիտակցության և տիեզերքի մեջ, ամեն ինչ ամրագրվում է, ամեն ինչ հավաքվում է, ապա գրանցվում է մեկ միասնական տեղում, որը կոչվում է տիեզերական արտացոլող համակարգ, տիեզերքի արտացոլող լոկալ համակարգ։ Եվ մեր ներսում կա այդ արտացոլող համակարգը, մենք իսկապես արտացոլում ենք այն, ինչ մեր ներսում է։ Այս քվանտային մեխանիզմը, այս սարքը գոյություն ունի ամբողջ տիեզերքում, հենց նա է վերադարձնում մեզանից յուրաքանչյուրին, ինչ մենք արտացոլում ենք, այն, ինչ մենք ճառագայթում ենք, այն, ինչպիսին ենք մենք և մեր հոգին։ Իսկապես առաջին խաբել, խորամանկել և ինչ-որ կերպ շրջանցել անհնար է։ Անհնար է, քանի որ նա բաղկացած է գիտակցությունից։ Քվանտային մասնիկները, որոնցից մենք բաղկացած ենք, նույնպես գիտակցության դաշտեր են։ Խաբել առաջին նշանակում է խաբել ինքներս մեզ։ Շատ մարդիկ այդպես էլ ապրում են, նրանք ապրում են իրենց սեփական ինքնախաբեության մեջ։ Նրանք հորինում են ինչ-որ խաբուսիկ հեքիաթներ, որոնցով մխիթարում են իրենք իրենց, բայց նրանց կյանքը դրանից ավելի լավը չի դառնում։ Մեր կյանքը, մեր ճակատագիրը, մեր կյանքի իրադարձությունները, մեր առողջական վիճակը, մեր մտավոր գործունեությունը երևացող և արտացոլվող է։ Արտացոլվում է այն, ինչ կա մեր ներսում։ Եթե կյանքում դուք ուզում եք ավելին, եթե այնուամենայնիվ ցանկանում եք առաջ գնալ, ձեր մեջ ուժ գտեք գիտակցելու ձեր սեփական արատները, իսկ գիտակցելով ուղեք և փոխեք կյանքը աստիճանաբար, փուլերով։ Աշխարհը սկսել է շատ արագ փոխվել,
Նա սկսեց արագ զարգանալ, թեև մարդկությունը դեգրադացիայի վիճակում է։ Բայց այդ դեգրադացիայի մեջ, ինչպես ծաղիկներ, ծաղկում են այն մարդիկ, ովքեր չեն ցանկանում հիվանդանալ, խապվել, տարապել, դիմանալ ինչ-որ բռնության և գիտելիք են ձեռք բերում։ Կան մարդիկ, ովքեր չունեն գիտելիք, տեղեկատվություն, որը նրանք կարող են օգտագործել իրենց կյանքում և այդպիսով ուղղել այդ կյանքը։ Իսկ շատ մարդիկ չեն տեսնում իրենց սխալները, շատ մարդիկ չեն գիտակցում իրենց արատները, շատերը գտնվում են պատրանքային ինքնախաբերության մեջ։ Նրանք մտածում են, որ իրենց ձեռնտու չէ հավատալ ճշմարտությանը իրականությանը, նրանք հրաժարվում են հավատալ այն փաստերին, որոնք իսկապես ապացուցում են այն ամենը, ինչի մասին մենք ձեր հետ խոսում ենք։ Շատ բաները, ինչի մասին մենք խոսում ենք, ապացուցված է տարբեր երկրների գիտնականների կողմից։ Գիտնականները նույնիսկ ստեղծել են որոշակի համայնքներ, որոնք հնարավորություն են տալիս մարդկությանը ապացուցել, որ նուրբ էներգիաների գիտությունը գոյություն ունի։ Երբ տեսնում եք ձեր արատները և ձեր մեջ ուժ է գտնում խոստովանելու, դա մեծ հաղթանակ է։ Յուրաքանչյուր մարդ որոշակի սխալներ է գործում, այդ սխալները օգնում են կյանքում որոշակի փուլում, բայց գալիս է մի պա, երբ դուք պետք է գիտակցեք սխալները, երբ դրանք պետք է ուղղվեն։ Սկսեք ուրման գործընթացը գոնե ձեր մտքում։ Ներողություն խնդրեք արարչից այն խաբերության համար, որ վատություն է բերում ձեզ և այլ մարդկանց։ Հորինելով մի հեքիաթ, ինչ որ պատրանքային պատմություն, որին ձեզ ձեռնտու է հավատալ, դուք իսկապես շարունակում եք խաբել ձեզ և արարչին։ Խաբելով դուք չեք ստանա ներում։ Առանց ներման ձեզ չեն վերադառնա ոչ ուրախություն, ոչ երջանկություն, ոչ առողջություն, ոչ հանգստություն, ոչ մի լավ բան չի վերադառնա։ Ձեզ պետք է գիտակցել, որ դուք ոչ միայն չեք կարող խաբել արարչին, այլ ընդհակառակը, եթե դուք մտնում եք նման ստահոտ խաղի մեջ, դուք նրանից հեռանում եք։ Այնպես որ դուք պետք է հաղթեք ձեր եսասիրությունը, ստախոսությունը և ագրեսիվությունը, որը կա ձեր ներսում և իշխում է ձեզ։ Ուժ գտեք և փոխեք ինքները ձեզ, և կտեսնեք, թե ինչքան արագ կփոխվի ձեր կյանքը։ Այս կյանքում ինչ-որ բան վերցնելու և արարչից ուզելու համար, անհրաժեշտ է վաստակել այն, ինչ դուք ուզում եք։ Իսկ ինչպես կարող եք արժանանալ ուզածին։ Ուզածին կարժանանաք բարի գործերով, բարի մտքերով, բարի զգացմունքներով և գիտելիք ձեռք բերելով։